Հիմա տեսնենք հələ այստեղ ոնց կլինի, ոնց կընթանա մեր ուղիղ եթերը։ Տեսնենք գայանեն կմիանա, նորմալ կլինի։ Ահա։ Եկա։ Մենք փորձում ենք, տեսնենք այս անգամ ոնց կլինի։ Ան, մի անգամ դուրս եկար դու։ Չէ, ես դուրս չեմ եկել ընդհանրապես, դուրս ակցել։ Հա։ Եթե կարծում եմ կկարողանան մնացած աղջիկները այստեղ տեղափոխվեն։ Հա, ինձ թվում է, հա, կտեղափոխվեն ամեն դեպքում։ Միանում են քիչ-քիչ։ Մեր Տաթևը միացավ։ Հեսա միանան։ Տեսնենք համ էլ այստեղ էլ նույն բանը, նույն խնդիրը կլինի, թե չէ։ Ուզում եմ հասկանամ, մի անգամ քեզ ուղակի նորից դուրս գցեց, ան թե այդ բանը դուրս գցեց։ Հա, դուրս ակցել։ Եթե նորից դուրս գցի ան, կարանք նորից իմեջով միանանք։ Հա, կփորձենք։ Հենց մի հատ այդ դուրս գցեց, ընդեղով կմիանանք, որովհետև այնտեղ ավելի շատ են աղջիկները, միգուցե շատերը միջև պրոֆիլ ուզում են գտնեն, հա, երևի տենց խնդիր էլ կա։ Լինքի հետ կապած էլ չեմ տեղադրել ես։ Հա, հենց այդ եմ ասում։ Եթե մի հատ է դուրս գցի, մենք լինքով, որպեսզի լինք նորից տեղադրենք, արա կտեղափոխվենք այնտեղ։ 2 րոպե ստացենք, մինչև միանան աղջիկները։ Տեսնենք։ Մենք շուտ պետք է եթերներ անենք, որ հասկանանք ինչու՞մն է խնդիրը։ Այնպեսի տպավորություններ, որ ժամանակով էր, ինչ որ ժամանակ լռանում էր ու դուրս էր գցում, ժամանակը լռանում էր գցում։ Այստեղ կարծես թե այդ խնդիրը դեռ չունենք։ Հա, Տաթոն գրելա, որ ես ուղարկում եմ։ Հա, այդ շատ լավ է, որ լինք տեղադրում է, ապրեց Տաթո ջան։ Տաթևն է մեր լիդերներից, հա։ Իմ թիմում գլխավոր մարդկանցից մեկը։ Միանան երևի արդեն։ Դու տեղը չես փոխել, չէ՞ ան։ Չէ, ես նույն տեղում եմ նստած, չէ։ Երևի ամեն դեպքում սկսենք խոսելը Գայան ջան, որ ժամանակի խնդիր։ Դու շարունակի խոսքը, Տանջան։ Տարբերությունն էինք ասում, ուրեմն տրադիցիոն բիզնեսի եւ մեր բիզնեսի հետ կապված, իհարկե մերի առավելությունները շատ են, որովհետև առաջին հերթին այստեղ պարտավորվածություն ու պարտականություն չկա, ինչը շատ մեծ պլյուս է, կոնկրետ իմ դեպքում, որովհետև ես մինչ այն, որ պետք է ընտրություն կատարեի, թե որ ցանցային բիզնեսում եմ լինելու, ինչով եմ զբաղվելու տանը եղած ժամանակ, իմ համար կարևորը դա էր, առաջնայինն էր։ Այսինքն ինձ ոչ մի պարտականություն չկար իմ վրա, ես ոչ մի թուղթ չէի ստորագրելու, ոչինչի հանդեպ ոչ մի բան չունեմ, այսինքն եթե ես չեմ ուզում, չի ստացվում կամ ինչ-որ մի բան, ես հանգիստ կարող եմ ուղարկի դուրս գալ եւ վերջ։ Այսինքն ոչ այնտեղ ջնջելու, ներկայանալու, ստորագրելու, ստորագրվելու ինչ-որ տենց խնդիրներ չկան, ինչը առաջնային էր իմ համար համենայն դեպս, չկա ներդրում։ Շատերի մոտ թյուր կարծիք կա, որ այստեղ ոնց չկա ներդրում, եթե ես ինչ-որ մի բան եմ վերցնում։
Բայց սիրելիներս բոլորս էլ ինչ որ մի բան խանութից վերցնում ենք, մենք ընդհանրապես առաջարկում ենք, որպեսզի ձեր խանութը փոխեք, ավելի որակյալ խանութից օգտվեք։ Բայց Ընդհանրապես գումերն այդքան եթե մարդը խանութից ապրանքատեսականի է օրինակ օգտվում, ինքը երբեք չի մտածում, որ ինքը ներդրում է կատարում, այլ ինքը մտածում է դա իրան պետք է, ինքը վերցնում է, բայց եթե այստեղ ինքը հենց պետք է ինչ-որ իրան պետքական իրեր գնի, ինքը միանգամից մտածում է, որ ինքը ներդրում է անում, քանի խոսում եմ անջան, մեր Լուսինե Հովհաննիսյանն միացել, շնորհակալ ենք Լուս ջան, քո թանկարժեք ժամանակը մեզ տրամադրելու համար, շատ ուրախ ենք ու շնորհակալ, որ այստեղ ես։ Մեր երկու տնտեսները այստեղ են, ողջևորելու համար, իրոք շնորհակալ ենք, որտեղ գիտենք իրանց զբաղվածության չափը ու քանակը։ Այնպես որ սիրելիներս, մենք առանձնահատուկ մեծ բաներ չենք առաջարկում եւ մի բան էլ ասեմ, որ մենք ոչ մեկին չենք համոզում կամ ստիպում։ Նման բան բացարձակ չկա, պարզապես շատերի մոտ որ չի ստացվել, ինչ պատճառներով չի ստացվել, միշտ մեղադրում են այն գործիքը, ինչով որ իրանք փորձել են ինչ-որ բանի հասնել։ Իսկ այդ նույն մարդկանց, եթե մենք հարցնենք, թե նրանք ինչ են արել, ինչ գործողություններ են արել, բնականաբար մեծամասնությունը ընդհանրապես ոչինչ չի արել, ուղղակի նստել է ու սպասել, որ ինչ-որ մի բան կլինի։ Իսկ նման բաներ ուղղակի չեն լինում եւ անգամ կարամ ասեմ, որ ուշադիր լինեն ու զգուշ լինեն, որովհետեւ այդ ուղղակի խոստումները, որ եկեք դուք ոչ մի բան չեք անի ու ամեն ինչ լավ կլինի, ուղղակի փախեք այդպիսի խոստումներից։ Նման բաներ չկան, գոյություն չունեն։ Որը հիմա շատ հանդիպում է, ես ինքս անջան շատ կարևորում եմ, եթե օրինակ ինձ առաջարկ կա, չէ, օրինակ առաջարկ են անում նման բիզնես, մի քանի օրում գումար եւ այլն, չգիտեմ, խաղեր եւ տարբեր հիմա բիզնեսներ կան, բնական է մենք երբեք էլ ոչ մի տեսակի բիզնեսին չենք քննադատում, եթե իրենք ոլորտում են, արդեն ըստ իրանց գործունեությամբ արդեն པարզ կլինի իրենց հետագա անելիքները տվյալ ոլորտում։ Եթե երկար տարիներով բիզնեսը կա, նշանակում է ինչ որ արժեք ունի, ինչ որ մի ներկայացում ունի իրանից։ Այսինքն ունի շատ լավ կամ պրոդուկտ կամ ինչ որ ոլորտ, որով մարդիկ կարողանում են զբաղվել։ Իսկ ինչպես այն ժամանակ նշեցինք, մենք արդեն 25 տարի է արդեն Ահա։ Էլի խնդիր եղավ, էլի Գայանն նա դուրս եկել, դուրս գցել Գայանն նա դուրս գցել, բայց ամեն դեպքում շարունակեմ իր խոսքը, որ ֆիրման պետք է ունենա պատմություն, որտեղ որ դուք լինեք, կարևոր չի որտեղ եք ու որն եք ընտրում, որ ցանցային բիզնեսում եք, անպայման հետաքրքրվեք, թե ինչ պատմություն ունի անցած, ինչա ձեզ առաջարկում, ինչա տալիս ձեզ ու անպայման հետաքրքրվեք, թե ինչպես են աշխատում իրանք, որովհետև այնպես է, որ այստեղ ամեն ինչ պարզ է, ամեն ինչ մեր առաջ է, ոչ մի բան չկա, մենք ունենք մեր անձնական խանութը, մեր անձնական կաբինետը, որտեղ մենք ցանկացած պատասխան կարող ենք գտնել։ Մեր հաշվապահնել ենք մենք, մեր ինչ-որ բան պատվերների համար պատասխանատունել ենք մենք, լինում են, եթե ինչ-որ թերություններ ա լինում ապրանքի հետ կապված, այդ հարցերն էլ ենք մենք կարողանում անմիջապես լուծել, այսինքն այնպես չի, որ վայ պատվիրեցի եկավ, վերջ, դրա վերջը ինչ ուզում ա լինի, լավը կլինի, վատը կլինի, արդեն եկել ա։ Ոչ իհարկե, ամեն բան մենք կարողանում ենք այնպես դասավորել, այնպես համակարգված աշխատել եւ հենց դա է թիմային աշխատանք կոչվում։ Այսօր ես կարողանում եմ շատ հանգիստ զանգել իմ գլխավոր տնօրենին ու իր հետ ինչ-որ բաներից քննարկել, խորհուրդներ հարցնել, ինչ-որ օգնություն խնդրել, որ ինքը կարող է անել ավելի արագ, քան ես։ Բնականաբար այդ ամեն ինչը կա ու բնականաբար այդ ամեն ինչը աշխատում է։ Այսինքն ոչինչ չկա, ոչ թաքուն է արվում, ոչ դուք կաշխատեք, ուրիշը կվայելի, նման բան իհարկե չկա։ Ինչ որ անեք, այն էլ կստանաք, այսինքն եթե աշխատեք, կստանաք այն, ինչը որ աշխատել եք, դրա դիմաց կստանաք ձեր պտուղները, այսպես ասած, բայց պետք է աշխատեք, այնպես չի, որ այստեղ գալու եք ու ոչ մի բան չանելով, ինչ որ եկամուտների կարող եք սպասել, իհարկե ոչ, նման բան չկա, պետք է իհարկե աշխատենք եւ անգամ հայտարարություններ եմ տեսնում, որտեղ գրված է օրական մի ժամ, 2 ժամ տրամադրեք եւ դուք օյ ինչերի կհասնեք,
Ես մի քիչ համամիջ եմ այդ տեսակի հայտարարությունների հետ կապված, որովհետև եթե ուզում եք հասնել ձեր նպատակներին, դրա համար պետքա աշխատեք, ուրիշ հնարավորություն չկա։ Եթե աշխատեք, կունենաք, չէ։ Տեսնենք մեր Գայանն չի կարողանում միանալ։ Մեր Գայանն է եկավ։ Աղջիկներ ջան, մեր թիմակիցներ ջան, խնդրում եմ ինձ մի զանգեք հիմա, որովհետև զանգերից անջատվում է։ Միգուցե թիմակիցներից կան աղջիկներ, որ չգիտեն կամ մոռացել են եթերի մասին, խնդրում եմ, որ չզանգեն։ Չնայած եթե արդեն նայում են, արդեն էլ չեն զանգի, բայց այդ զանգերից էր անջան։ Մեր աղջիկներից են զանգել ու տենց միանգամից դուրս եկա։ Ան դու դուրս եկել ես, թե ընթացքում խոսել ես։ Ես իհարկե խոսել եմ, պատմել եմ առավելությունների մասին, պատմել եմ ամեն բան, որը որ մեր ձեռքի տակ է, մեր գործիքը, ամեն ինչ կարող ենք անել, ամեն ինչ տեսնել, մեր անելու արդյունքներն էլ հենց մեր առաջ է, այնպես չի, որ ինչ-որ բան թաքնվում է ու չի երևում, ամեն ինչ շատ պարզ ու լավ երևում է։ Ամեն դեպքում հենց այնպես չի, որ այդքան կանայք այստեղ են, ինչ որ չափով տոկոս արդեն հաջողել են ու բնականաբար պետք է նայել հաջողած կանանց, այլ ոչ թե նրանց, ովքեր որ նվնվացել ու դուրս են եկել։ Անհնարին ոչինչ չկա, մենք բոլորս դա լսել ենք մեր ամբողջ կյանքում ու այստեղ էլ անում ենք այն, ինչ որ ամբողջ կյանքում արել ենք։ Ուղղակի խորհուրդ ենք տալիս օգտվել լավ պրոդուկտից։ Ես մեկը չեմ կարող առաջարկեմ մեկին մի բան, որից որ դժգոհ եմ կամ չեմ օգտվել։ Իհարկե առաջարկում այն, ինչից օգտվել ենք, գոհ ենք ու կարանք հանգիստ խորհուրդ տանք։ Այո, ու անջան, եթե կան այստեղ մեզ հետևորդներից ու դեռ չգիտեն խոսքը ինչի մասին է կամ առհասարակ ինչի մասին ենք խոսում, ինչ թեմայով ենք խոսում, իրենք էլ տանն են ու դեռ ֆիրմայի մասին ոչինչ չգիտեն, ուղղակի կծկտուր ինչ որ կարծիքներ են լսել, ուզում եմ հենց խոսքս իրենց ուղղել, որովհետև նմանատիպ ցավոք սրտի, նմանատիպ դեպքերի շատ են ականատես լինում, որ առանց ոլորտը ուսումնասիրելու, ուղղակի կարծիքներ լսելով սկսում են քննադատել։ Իհարկե, մենք բոլորի կարծիքները հարգում ենք, բայց ուզում եմ ձեր ուշադրությունը կենտրոնացնեք այն մարդկանց, ովքեր որ այս ոլորտում հաջողություններ արդեն ունեն, օրինական իրենց գումարը ստանում են բանկից, մենք այդ ամեն ինչը տեսնում ենք ամեն օր գրեթե։ Մենք տեսնում ենք, թե այստեղ կանայք ոնց են կայանում, ոնց են իրանց տանից, իրենց բալիկների կողքին գումար աշխատում։ Մի փորձեք լսել այն կանանց, ովքեր ուղղակի քննադատում են, չգիտեն խոսքը ինչի մասին է, ինչ ոլորտ է, կամ իրանից ինչ է ներկայացնում։ Խորհուրդ կտամ բոլոր այն կանանց, ովքեր որ ուղղակի լսել են ֆիրմայի մասին, ոչինչ չգիտեն, մտեք հիմա այն որ 21-րդ դարում ենք, ուղղակի ուսումնասիրեք ինքներդ ու կհամոզվեք, վստահ եմ, որովհետև ինտերնետը ուղղակի ողողված է, թե մեր տեսանյութերով, թե այլ երկրի 40-ից ավել երկրներում, ինչպես նշեցի, մենք ունենք համագործակցություն, այլ երկրում բնակվող աղջիկների ու կանանց գործունեությունը կարող եք ինքներդ տեսնել։ Իրոք սա օրինական, իրոք սա լուրջ բիզնես է, թե ուղղակի մարդիկ ստեղ ժամանակ են անցկացնում։ Ասեմ, որ եթե 1-2-ը ժամանակ անցկացնեն, չեմ կարծում, որ 100 հազարավոր մարդիկ այս աշխարհում պարապեն։ Ու եթե ասում են ամբողջ քաղաքը Faberlic ֆիրմայում է, կարծում եմ հենց այդ կետում էլ իրենք մտածելու տեղիք ունեն, որովհետև եթե վատ տեղ լիներ, վատ ֆիրմա լիներ, բնականաբար հատկապես մեր հայերը, որ շատ բծախնդիր են նման հարցերում, երբեք չէին մասնակցի, երբեք չէին համագործակցի այս ֆիրմայի հետ ու առհասարակ գնալով աճելու փոխարեն կմարեին մարդիկ, որովհետև մեկը մեկին հաջորդելով գնալով կմարեն։ Իսկ ինչպես բոլորին հայտնի, արդեն մեր Faberlic ֆիրման գնալով աճում է։ Ինչի աճում, որովհետև մեր ֆիրման երբեք տեղում կանգ չի առնում։ Ինքը ամեն կատալոգում, ամեն 21 օրը մեկ նորություններ է
նորություններով ողողումը, այսինքն չկա այդպիսի մի կատալոգ, որ մենք նորություններ չունենանք։ Կլինի պրոդուկտից, կլինի խոհանոցից, մենք պարտադիր ունենում ենք այդ նորությունները ու երբեք կանգ չենք առնում։ Հենց մեր հաջողության, մեր ֆիրմայի հաջողության գաղտնիքներից մեկը հենց դա է, որովհետև եթե մենք միայն կոսմետիկա, ոնց որ շատերը այդպես են մտածում, միայն կոսմետիկա ունենայինք, այսօր չենք ունենա այն, ինչ ունենք։ Այսինքն 100 հազարավոր մարդիկ շատանում են, գրանցվում են, կայանում են, գումար են աշխատում ու դա արդեն իսկ գաղտնիք չի անջան։ Այո։ Ուզում եմ դու էլ ավելացնես այդ առումով, կարծում եմ քեզ էլ հանդիպած կլինեն մարդիկ, ովքեր որ այլ կարծիք ունեն ֆիրմայի մասին, ուզում եմ ուղղակի իրանք ավելի լավ ուսումնասիրեն։ Իրոք։ Կարծիքները իրոք տարբեր են, շատ առանձնանում են, մեկը մեկից յուրահատուկ կարծիքներ եմ լսում, այնպես որ աշխատում եմ իհարկե ոմանց բացատրել, որոնք որ լսելու ունակություն ունեն, այսպես ասած, ոչ թե ուղղակի իրանք դրոշմել են իրանք մեջ ու վերջ, ուրիշ բան իրանք չեն ուզում լսել։ Ամեն դեպքում ես չեմ ձանձրացնում, ես շատերը իհարկե սպասում են իմ հաջողություններին ու հիմա արդեն իմ հաջողությունները տեսնելով հիմա էլ ուրիշ բան են ասում։ Այնպես որ այդ մարդիկ միշտ էլ կլինի որ մի պատճառ, թե ինչի չեն միանում։ Բայց որ վաղտը գալիս է, ժամանակը գալիս է, ասում են, այս ինչ բանը որ ուզենք կբերես, այն ինչ բանը որ ուզենք կբերես, դե ես բնականաբար իհարկե ոչ բոլորին, բայց բերում եմ իրանց ուզածները, դա էլ մի տեսակ է, այսպես ասած, իրանց մենակ հետևելով չի, չէ՞, Լանջան, կարելի է նաև ուսումնասիրել։ Եթե ուսումնասիրեն, ես վստահ եմ շատերի իրանց կարծիքը կփոխեն, որովհետև միայն ուրիշի կարծիքով հիմնվելը կարծում եմ սխալ է։ Ինքս էլ երբ գրանցվել էի անջան, ինձ շատ էին օրինակ ասում, գիտես, դա ամեն մարդ չի կարողանում, այդ սենց, մի խոսքով այլ տարբեր տեսակի կարծիքներ, բայց ես ինքս մտածեցի, որ ավելի լավ է ես փորձեմ, ինքս համոզվեմ, քան լսեմ ուրիշների կարծիքը, որովհետև կարծիքները միշտ տարբեր են լինում ու մինչև ինքդ դու ուսումնասիրես, չպատկերացնես, իրոք մարդիկ ճիշտ են ասում, թե ստեղ կան մարդիկ, ովքեր հաջողել են։ Իսկ եթե հաջողել են այդ մարդիկ, վստահ եմ նաև կարող ենք մենք հաջողել ու արդեն հաջողում ենք, որովհետև արդեն մեր թիմում ունենք բավականին աղջիկներ, բավականին ու ունենք լիդերներ, սկսնակ լիդերներ, որոնք ստատուսներ են բացել, որոնք արդեն ստանում են եկամուտ ու գնալով ավելի են շատանալու, ես վստահ եմ, որ մենք ունենալու ենք եթեր, որ արդեն ավելի մեծ ստատուսներով աղջիկներ ենք ունենալու ու նաև շնորհավորելու ենք իրենց։ Իդեպ ասեմ, որ վերջերս էլ մեր աղջիկները ստատուս են բացել, բոլորին նորից շնորհավորում եմ ու վստահ եմ, որ գնալով այդ ամեն ինչը շարունակական է լինելու, որտեղ այս բիզնեսում դու ուղղակի չես կարող մի ստատուսով բավարարվել, դժվարը մի անգամ բացում ես ու վերջ։ Ուզում ես անընդհատ նոր աստիճաններով բարձրանալ, որովհետև այդ հաջողության աստիճանը մենք ինքներս տեսնում ենք ու քայլ առ քայլ աստիճաններով հանգիստ համբերատար բարձրանում ենք, մինչև այն կետին, որին որ մենք ենք ձգտում։ Իսկ եթե մենք քննադատենք ու ոչինչ չանենք, մենք ենք կորցնելու, որովհետև կյանքում այն ամենակարևորներից, շատ կարևորներից մի բանը հենց ժամանակն է, որ մենք կորցնում ենք, աղջիկներ եւ կանայք, երկար մի մտածեք, առհասարակ կլինի մեր ոլորտում կամ այլ ոլորտում, սկսեք գործել, ուղղակի գործել, որովհետև եթե դուք երկար մտածում եք, միշտ եք այդպես մտածելու, ուր էլ որ գնաք, դուք միշտ մտածելու եք, մինչև դուք երկար մտածում եք, ուրիշները արդեն հաջողում են, մինչև դուք ուզում եք որոշեք, ուրիշները արդեն շատ բարձր են հասած լինում ու ուղղակի դուք կողքից միշտ կնայեք այդ մարդկանց, այդ պատճառով ինքներդ փորձեք, մի մտածեք, որ դժվար ստացվի, չեք կորցնում, ավելի լավ փորձեք, որ բան չստացվի, ձեր սրտով չլինի, դուրս գաք, չանեք, քանց թե առանց փորձելու ուղղակի նստեք, խոսեք, այդ արդեն այն չի էլի։ Ամեն դեպքում։
մեր իրականում մեր թեման կարող է շատ երկարել, որովհետև այս ոլորտն է, որ շատ-շատերը իրոք չեն պատկերացնում, որովհետև ֆիրմայի անունը լսում են, իրանք պատկերացնում են շատ տարիներ առաջ, որ տարածված չէր կամ դեռ մեծ տարածում չուներ ցանցային բիզնեսը, չկար այս գումար աշխատելու այս տարբերակը, այլ տարբերակներով էին մարդիկ գումար աշխատում, իսկ հիմա քանի որ կա, կարծում եմ պետքա մարդիկ սկսեն նաև դա ուսումնասիրել, որովհետև միշտ էլ զարգանում է, չէ, ամեն ինչ, մի տեղում չենք մնում, միշտ էլ ոլորտը զարգանում է ու հիմա եկել է այն աստիճանը, որ արդեն առանց վաճառքի են մարդիկ այդ գումարը աշխատում, ուղղակի օգտագործելով, այսինքն ինչ ենք մենք անում անջան ստեղ, ինչ ենք անում, օրինակ գուցե այստեղ կոնկրետ ես իմ տան գնումներն եմ անում իմ խանութից, ստանում եմ իմ 20-ից 26% զեղչը, ունենք առաքման հնարավորություն, որ բերում են մինչև տուն, վերցնում եմ եւ հրավիրում խորհուրդ եմ տալիս աղջիկներին ու կանանց իրենց կյանքը փոխել, ավելի որակյալ դարձնել։ Ընդհանրապես այդքան մի բան, ու այսօր մենք արդեն ունենք աղջիկներ, որոնք որ Ֆրանսիայից են, Վրաստանից են, Գերմանիայից են, Ուկրաինայից են, Մոսկվայից են, այնպես որ դարձրել ենք միջազգային բիզնես։ Եվ աշխատում ենք մեծ սիրով, առավոտյան առանց իրար չենք խմում մեր սուրճը, միասին խմում ենք, անկախ նրանից շատերին իհարկե չենք էլ տեսել, բայց այնքան հարազատ ենք դարձել, որ առանց դրա ուղղակի էլ անհնար է։ Գիտենք բոլորիս ընտանիքներում քանի հոգի կան, ով որ դասարանի երեխաներ ունի, այնպես որ սա էլ մի փոքրիկ ընտանիք է դարձել, փոքրիկ էլ ասում եմ 200-ից ավել մարդ, բայց աշխատում ենք բոլորի հետ կապը պահել, բոլորին խորհուրդ տալ, մենք էլ միշտ հասանելի ենք 24 ժամ, եղել է որ 12-ին 1-ին զանգել են մեր աղջիկները, մենք խոսել ենք, մեր խորհուրդները տվել ենք, այնպես որ միայն կարող ենք հրավիրել մեր մեծ ընտանիք, ուրիշ ոչ մի բան։ Եթե կլինեն կան այք աղջիկներ, միգուցե հետևորդներ, անջան, իրենք թող ցանկություն իհարկե եթե ունենան, թող գրեն, նշանակություն չունի ինձ թե քեզ, թող գրեն նամակ, օրինակ եթե հետաքրքիր է իրենց, մենք ոնց ենք այդ գումարը աշխատում, մեր տանից, մեր բալիկների կողքին, առանց որևիցե դրամ ներդնելու, թող գրեն, բնականաբար մենք կօգնենք ու նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բոլոր թիմակիցներին ու նաև նորից մեր գործընկերուհիներից, անգամ եթե մեր թիմից չեն եւ միացել են մեզ, բոլորից շնորհակալ եմ, շատ ապրեք, որ մեր կողքին եք ու հենց մեր ֆիրմայի առավելություններից մեկը նա է, անջան, որ միշտ սիրում եմ նշել, այստեղ բոլորը ուրախանում են իրենց թիմակիցի հաջողությամբ։ Իսկ պետական աշխատանքում, եթե ինչ-որ աստիճանի բարձրանում ես, սկսում է ինչ-որ քաոսային իրավիճակ մարդկանց մեջ, ուզում են այնպես անեն, որ քո պաշտոնից քեզ դուրս հանեն եւ այլն, գիտենք, նաեւ աշխատել ենք ինչ-որ ոլորտում, ծանոթ ենք ամեն ոլորտներին, ուղղակի ուզում եմ ասել, որ այստեղ շատ կարևոր է այդ կետը, որ պետքա ուշադրություն դարձնենք, չկա նմանատիպ բան, եթե մեր թիմակիցը որոշակի հաջողության է հասնում, ամենաառաջինը հենց իր խորհրդատունն է ուրախանում, հենց իր խորհրդատուն ձեռքը բռնած ամուր բարձրացնում է դեպի վերև ու այստեղ մենք միասին մի բռունցք դարձած գնում ենք առաջ, երբեք չենք մտածում, որ միայն մենք հաջող ենք, իրենք թող ուղղակի ստվերում լինեն, մենք մտածում ենք բոլորի մասին ու վստահ եմ, որ շատ շուտով մենք թիմում ավելի ու ավելի մեծ ստատուսների աղջիկներին շնորհավորելու ենք ու անընդհատ եմ դա ասելու, որովհետև վստահ եմ, անջան, ու նաև վստահ եմ խոսքի ուժին, իրոք վստահ եմ, եթե ունես ավելացնելու բան, անջան։ Շնորհավորում եմ Գայ ջան, առաջի եթերն էր քո եւ իմ Արթենի մեջում եք նաև։ Շնորհավորում եմ։ Շնորհավորում եմ, շարունակական թող լինի, ինչ կարամ ասեմ, թող այնքան լինի, որ արդեն մարդիկ հասկանան, թե իրականում ինչ ենք։ Մենք կատալոգները վերցրած ու վազվզոցի չենք առաջարկում։ Մենք առաջարկում ենք
ընտրել, թե որն են ուզում իրանք, որն է իրանք կյանքի ռիթմին հարմար։ Մեկը տանը նստած է ուզում աշխատի, մեկը այդ նույն կատալոգով է ուզում աշխատի, մյուսը ուրիշ մի բան է ուզում անի, մենք տալիս ենք այդ հնարավորությունը։ Պարզապես թիմային աշխատանքի դեպքում դա ավելի եկամտաբեր է լինում, որովհետև նաստավնիկը, ձեր լիդերը, ձեր վերևում կանգնած աղջիկը ուզում է, որ դուք ոչ թե հիասթափվեք, այլ ոգևորվեք։ Իսկ ոգևորվելու համար ճիշտ խորհուրդներ են պետք։ Այնպես որ անգամ վաճառք անող աղջիկները մեր այսօր մեծ հաջողություններ ունեն զուտ նրա համար, որ լսել են խորհրդատվություն։ Այստեղ ուսում էլ կա, ուսում էլ ենք տալիս, իհարկե, այդ ամեն ինչ առանց դրա չի լինում, բայց ամեն ինչ այնքան թեթև ու լավ է անցնում, որ ես էլի եմ ասում, ընտանիքի նման է ամեն բան, ամեն ինչ։ Հրավիրում ենք բոլորին, եթե ինչ-որ հարցեր ունեք, իհարկե կարող եք տալ, խնդիր չկա, իսկ մենք կշարունակենք աճել։ Անպայման։ Ինչպես Անջան ասել եմ, մի խելացի մարդ, կյանքում 3 բան է շատ կարևոր, որ երբեք հետ չես կարող բերել, դա ժամանակն է, խոսքը եւ հնարավորությունը։ Ուզում եմ, որ ամեն մեկս մեր ժամանակը ավելի լավ գնահատենք ու չկորցնենք ոչ մի վայրկյան ժամանակ, եթե մենք կարող ենք այս կյանքում ինչ-որ քայլով առաջ գնալ, պետք է ընդհանրապես ոչ մի վայրկյան չմտածենք, անենք, չանենք, երբ անենք, վաղը կանենք, մյուս օրը կանենք, որովհետև ինչքան հետաձգում ենք մեր ժամանակը, մեր կյանքի որակը փոխելու համար, այնքան ավելի երկարում է։ Չպետք է մտածենք, երկար բարակ որոշենք, ուղղակի սկսեք, աղջիկներ, ովքեր որ դեռ չեն պատկերացնում, ովքեր դեռ մտածում են, սկսեն, արդյոք ինչ կլինի, կստացվի, չի ստացվի, երկար մտածելու ընդհանրապես ոչինչ չկա, ուղղակի սկսեք, որովհետև ժամանակը գնալու է, մինչև որ դուք խոսեք, մտածեք, երկար ինչ-որ համեմատություններ անեք, ժամանակը գնալու դուք ոչինչ չեք կարողանալու ձեռք բերեք, ինչ հնարավորություն որ ձեզ տրվել է, ուղղակի օգտագործեք, որովհետև ինձ թվում է նպատակը, եթե ունենում ես դու նպատակ, միջոցները ինքն իրան գալիս են, ինքն իրան, Անջան, ես դա եմ ուզում ասել, ու կարծում եմ, եթե ոչինչ չունենք ավելացնելու, եթե հարցեր չկան, կարող ենք ավարտել ու կարծում եմ, որ մեր եթերը շարունակական կլինի, Անջան, մենք այնքան թեմաներ կա, որ կարելի է նաև բարձրաձայնել, քննարկել, ինչու՞ չէ շատ-շատերի մեջ միգուցե լինեն հարցեր, որ ընթացքում բացահայտեն։ Վստահ եմ, որ ամեն եթերի ժամանակ ամեն մարդ իր մեջ մի փոքր մութ անկյուն լուսավորում է։ Կարծում եմ, մեր եթերն էլ ինչ-որ մեկի հարցի պատասխանը գուցե եւ ստանա։ Ճիշտ է, Գայանե ջան, ճիշտ ես ասում։ Անջան, շատ ապրես ու շնորհակալ եմ, որ դու կաս, դու իմ կողքին ես, այսքան ժամանակ մենք միասին, երբեք չի եղել մի օր, որ մենք ինչ-որ մի հարց կամ խնդիր լինի, մենք նեղվենք, ցանկացած հարց մենք արագ որոշումը եղել է հարց, դրա պատասխանը, դրա լուծումը մենք շատ արագ գտել ենք, երբեք չենք մտածել, վայ դժվարություն ունենք, ոնց անենք, մենք շատ արագ ենք ամեն հարց լուծել ու վստահ եմ, որ այդպես էլ մինչև վերջ լինելու է, ու շնորհակալ եմ քեզ, որ ունեմ, քո պես լիդեր ունեմ, անկեղծ շատ շնորհակալ եմ ու վստահ եմ, որ շնորհավորելու եմ քեզ տնօրենի ստատուսում։ Ես անհամբեր սպասում եմ, Անջան, ու մաղթում եմ, որ շատ շուտ քո տնօրենի ստատուսը մենք նշենք միասին։ Նշելու ենք անպայման։ Շնորհակալ եմ բոլորից, ովքեր այստեղ են, ովքեր գրեցին, իրենց կարծիքներով կիսվեցին, աղջիկներ ջան, անչափ շնորհակալ ենք։